Transparency International այսօր ներկայացրել է 2011-ի նոյեմբերից իրականացվող պետական գնումների համակարգի մոնիտորինգի հիմնական արդյունքները։ Դրանց համաձայն գնումների պաշտոնական կայքը մատչելի և թափանցիկ չէ։ Մեկ անձից կատարվող գնումների մասին տեղեկատվությունը չի թարմացվում 2011 թվականի օգոստոսից։ 2012 թվականին նկատվել է բողոքների թվի աճ, բայց նվազել է բողոքների բավարարման քանակը։ Armeps AM կայքում գրանցված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների թիվը, ինչպես նաև մասնավոր հատվածի տնտեսվարող սուբյեկտների թիվը բավական փոքր է, իսկ կայքից վիճակագրություն ստանալու հնարավորություն չկա։ Մարդու իրավունքների միջազգային ֆեդերացիան Հայաստանում իր անդամ կազմակերպության Քաղաքացիական հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպության հետ համատեղ բաց նամակ է հղել Սերժ Սարգսյանի։ Նրանք կոչ են անում երկրում խոշտանգումների և այլ դաժան անմարդկային կամ արժանապատվություն նվաստացնող վերաբերմունքի վերացման ուղղությամբ քայլեր ձեռնարկել օրենսդրությունը և պրակտիկան համապատասխանեցնելով միջազգային չափանիշներին։ Նամակի պատճենն ուղարկվել է վարչապետին, արդարադատության նախարարին, ոստիկանապետին, գլխավոր դատախազին։ Ազգային ժողովում սկսվել են 2013 թվականի պետական բյուջեի քննարկումները։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը հաջորդ տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը համառոտ ներկայացրել է պատգամավորներին և նշել, որ բյուջեի շեշտադրումներից մեկը սոցիալական արմատական նոր քաղաքականությունն է լինելու, որով պետք է սոցիալապես խոցելի խավերի համար որակյալ կրթություն ստանալու, աշխատանք ձեռբերելու հնարավորություն ստեղծվի, երաշխավորվի նրանց առողջապահական ապահովվածությունը։ 2012 թվականի 9 ամիսներին ՀՀ պետական բյուջեի եկամուտները կազմել են 666 միլիարդ դրամ, իսկ ծախսերը 660 միլիարդ դրամ, որոնք համապատասխանաբար 101%-ով և 92%-ով ապահովել են կառավարության 9 ամսյա ծրագրի կատարումը։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասել է ֆինանսների փոխնախարար գլխավոր գանձապետ Արտոմ Ջանջուղազյանը։ 2011 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ նշված եկամուտներն աճել են 9% կամ 50 միլիարդ դրամով, ինչը հիմնականում պայմանավորված է ավելացված արժեքի հարկի, շահութահարկի, բնապահպանական ու բնօգտագործման վճարների, եկամտահարկի և ակցիզային հարկի գծով ստացված մուտքերի աճով։ Խնդիրն այն է, որ ոլորտների բացահայտումների խնդիրը, թե որտեղ ինչ է կատարվում, ցավոք սրտի նախագահի այցելությունով է պայմանավորված։ Այսինքն, անձով, նախագահի անձով է պայմանավորված, թե որ ոլորտը կմտնի, և միանգամից պարզվում է, որ այդ ոլորտում հայտարարություն է կատարվում, անձնագործություն է կատարվում, ես ուղղակի պետք է խորհուրդամ, որ մյուս բոլոր ոլորտերին, նույն նախագահային խորհուրդակ մտնի բոլոր ոլորտեր, նույնը վստահ է, որ կարձանագրվի այդ ոլորտերում, և վստահ է, որ մեր բյուջեն այս տեսքը չի ունենա, եթե այդ ոլորտներում